հետը վատ տարածող վիճակին արդյունքն է, որ այսօր Արցախը շրջապատված է թշնամիներեն։ Այսօր մենք ունենք իշխանությունը, որ ոչ մեկ ձևով դեր կգանքնի Արցախին, ունենք թշնամի պետություն երկու հատ, կաչ կողմը, փողոցեն այս կողմ պետք եկակ, որ մեքենաները անցնին։ Մի քիչ էսես ներս էլի, համ ճանապարհը չփակենք, համ մեկ էլ ապահովենք։ Ունենք երկու պետություններ թշնամի, որոնք մեկ նպատակ ունին, գիտենք այդ նպատակը ինչ է, եւ դժբախտաբար ունենք իշխանությունը, որ այդ նպատակին լրջությունը կամ չգիտակցի, հավաճան է, կամ համաձայն է հետը։ Եվ ուրեմն այսօր եթե մենք այստեղ ունենք մեկ օրագար, այն է մենք եկել ենք հոս ասելու ոչ, Արցախը պիտի չի հայաթափվի, Արցախը պիտի չի հանձնվի, ոչ դուրսի թուրքը, ոչ ներսի թուրքը պիտի ցերկ առնե Արցախին եւ ապա այդ ցերկ առնելով Հայաստանին։ Մենք այստեղ յուրաքանչյուրս եկած ենք խոսք տալու։ Այդ է մեր բարդականությունը, այդ կնենք խոսք տալով, այդ փորձ է սիրելիներ, այդ մեծ արարք է եւ վարդյանը թող Թավաջանը չկասկածի, որ ցեզի մեծ տասնյակ հազարներ նաեւ դունը նստած ցեզի հետ են, իրենց բացակայությունը հոս ասել չհամաձայն են, ասել է որ իրենց հույսը գոդրած է, այդ Թավաջանը, այդ ասել է, թող ինքը չսխալի, որ իր հետը ովևէ մեկ հայ գրնա համաձայն էլ թուրքին ծունգի քալու։ Եվ ուրեմն, պիտի չերգարեմ, ունենք երկու հատ ներկայացում այսօր, առաջինը հասարակական կորձիչ դարիներու քաղաքի մեջ երկար պիտի չի ներկայացնեմ Արա Մգրդիչյան։ Սիրելի հայրենագիցներ, հայեր, ընկերներ, ընկերուհիներ եւ հայու դեսագի, իսկական դեսագի անձնավորություններ։ Առաջ կան իմ գարչ խոսքս ասելը, գուզեի, որ մեկ վարգյան, ոդնգայց, լուրությամբ եւ մեր փրունցները բարձր, այո, վերցուցեք փրունցները եւ հիշենք ամենայն հզորությամբ այն հայերը, կանայք, տղամարդիկ, երեխեք, որ իրենց կյանքերը տված են գուտան այսօր եւ պիտի տան աբակային ամեն դեսագի սահմանի վրա իսեր հայ ասկի քոյության, իսեր մեր քոյության, որբեսի մենք ալ մեր իրավունքը պաշտպանենք եւ գարենանք ապրիլ կյանքեր Շնորհակալ եմ։ Սիրելիներ, ամեն մարդ, որ այստեղ այլապես այստեղ չեղնա։ Այդ գիտակցությունը ցեզի մղած է, որ ոչ թե միայն այստեղ լինեք Գլենդելի փողոցի անգյունը մեր հյուպատոսարանի առջև, բայց մղած է շատ հավանաբար, որ ձեր առօրյա կյանքերուն մեջ դրսևորեք հայը լալը ինչ է։ Ամենքս գուքանք այն նախնիներեն, որ դուժած են, եթե ոչ թուրքին ցերկեն, եթե ոչ ազերին ցերկեն, այլ բոլշևիկին ցերկեն։ Մենք ամենքս այն ժողովուրդն ենք, որ եկած է նախնիները, որ ամեն ինչ տված են, որ մենք այստեղ լանք այսօր եւ ունենանք հայրենիք։
Շատերը այստեղ կարող է չեն գիտեր, բայց մեր մեջ նաև այս րոպեին կան անցիկ, որ նաև գրված են այդ հողին վրա, արյուն թափած են այդ հողին վրա եւ նորեն պիտի լան այդտեղ շատ շուտով։ Ամեն մեկս թեր ունի։ Ամենամեծ խապկանքը, որ սատանան գրծած է ընել աշխարհի վրա, այն է, որ ինքը չկա։ The greatest trick the devil played is to make people believe he doesn't exist. Գա ընկերներ վատություն աշխարհի վրա եւ մենք ծնած ենք այդ վատության թեմ պայքարելու։ Ով որ կգարձե ինչ է իմ մեգրածս, իմ այդ է որ ճշտամին գուզե որ ըլլա, գուզե որ թուք հավատակ, որ թուք արժեք չունիք, որ հզորություն չունիք, որ ծեր խոսքը, ծեր հարվածը իմաստ չունի, բայց ունի այդ փոքր մեծ հարվածներով է, որ մենք երգիր ունեցանք։ Ըլա 1918-ին, ըլա 1990-ին, ըլա Ղարաբաղի մեջ, Արցախի մեջ, ըլա այլ ուրեք, ըլա քաղաքներու պաշտպանության, որովհետև հայորդիներ հավատացին իրենք սիրենք եւ չի գասեցուցին իրենց պայքարը, որովհետև իրենց արջև, իրենց մե հզոր երևող երևույթներ կային։ Դուք ամեն մեկը մտածեցեք ձեր կյանքին մեջ, եթե դուք կանգնեիք խոչընդոտներու արջև, այսօր ձեր ընտանիքը պիտի ապրեն, դուք պիտի ապրեիք արդյոք, պիտի չապրեիք այս արևին տակ, որտեղ ամեն ինչ արևին տակ, ըլլա վարդը կամ բաքրը, ջանգերով եւ ագրաներով կգրվի ամեն օր, որբեսի ապրի այս արևին տակ։ Եվ հայը այս արևին ծնունդն է։ Տասնամյակ չէ, հարյուրամյակ չէ, հազարամյակներ չէ, ավելին։ Եվ սնած է այս աշխարհը։ Այսօր կգանքնենք այնպիսի ճակատագրական վիճակի առջև, որ գուցե կյանքի, ոչ է կյանքի մեջ, մեր բաղության մեջ չէ եղած։ 5,000 զոհ, 10,000 անդամադուց, 2,000 մորած երեխաներ, հարյուրավոր փանդարգյալներ, որ մինչև այսօր ամեն օր խոշտանքի տակ են, ամեն օր կչարչարվին, անոնք մեր քույրերը եւ եղբայրներն են, անոնք մենք ենք, եթե մենք կրնայինք կլալ, որտեղ մենք ենք իրենք, եւ երևակայ ինչ բաները կանցնին Թուրքի ցերտունդակ։ Այս անցիկ, որ դվին իրենց ամեն ինչը, եւ հավատացեք մեջերին կան բժիշկներ, արվեստագետներ, ամեն տեսակ մարդ, եւ այդ անձերն են, որ զոհվեցան, որ զոհեցին, աշխարհը մեր թեմ ելավ, ազերի, թուրք, պակիստանցի, վրացի, Ուկրաինայեն, ջիհադիստներ, ամենալ, եւ պիտի չի կրնային բաժել եւ հաղթել Հայաստանին եւ հայ ժողովրդին, եթե ներսեն չլար այնպիսի թավացություն, որ մենք չենք տեսած, այնպիսի թավացություն, մեր հրամանատարները, մեր ռազմական ընկերները, Թաշտեն ըսած են մեզի, ամեն սկացին ինչ եղավ, թե ինչպես հադրութեն գարմի շուգային մինչև շուշի պացվեցավ ճանաբար, որ թուրքը գարին է հասնիլ այդ անարիք տեղը։ Մենք չենք մորանալու և ատի ավելին բայկարը նոր կսկսի։ Մենք այսօրվա համար ծնած ենք, մենք այսօրո համար ծնած ենք և ոչ թե պապուկ սիգար ծխելով, Արարատի նկարը չիդելով և վսկիները խմելով, այսօր ինչ ալ կարող եք անել, ամեն մեկ քայլ, պիտի արնվի, մեկ նպատակի համար։ Հայ ազգի անվտանգությունը, որ կսկսի Արցախեն և կվերջանա այստեղ, հայը պիտի կանգնի, բայց միայն ծեր ամեն մեկուն
աշխատանքով, եթե զինվոր ես պիտի գրվիս, եթե քրող ես պիտի քրես, եթե ֆինանսական հարցերով կսպահվիս, ադո պիտի սպահվիս, բայց իսեր հայացքին գփավե այևս, ամեն ուրեք կուզեն, որ մորնակ, թե ով ենք մենք, կուզեն, որ մորնակ, կուզեն, որ գարձես, որ Հայաստանի և Արցախը բստի դեղմն է հերու անգարևոր, աշխարի գետրոնն է, աշխարի գետրոնը եղած է և պիտի ըլլա, ցեղասպանությունը երբեք չի գեցավ, ով որ այդ կգարձե կնացած եղած է, շարունակած է և կշարունակվի և իրենց կորձը, որը սկսան անցյալ թարու սկսվին, գուզեն լրացնել, արդյոք պիտի լրացնեն մեր հարցը, արդյոք պիտի մեզի անհետացնեն աշխարհեն, որքան ժամանակ որ մենք հանգապիտի չի բադահի, ընկերներ, ընկերուներ, սիրելիներ, հայեր, իսկական հայեր, մեր տեսակն է, որ պիտի ոտքի կանգնի և հեղեղով պիտի իջնե, եղած է ասկե առաջ, ետ նայեցեք, ասկե վատ վիճակներում մեջ եղած է մեր ասկը, բայց մենք կոյադեված ենք և հարաճատ երկացած ենք, որտև իրարու ցերկի դված ենք և ոչ թե մեկ փրունց, այլ հազարավոր փրունցներով պիտի պայքարինք ներքին թշնամիներուն թեմ, ով գուզե թողըլա, ուր գուզե թողըլա, հանգիստ պիտի չունենան, պիտի տեսնեք ասիգա, ես ձեզի ողջունում եմ ուժ կարողություն, մեր արևը թող ձագի ձեր ամեն սրտի մեջ և հիշեցեք ամեն օր, որ մենք հսկաներուն ու սերուն վրա կանգնած ենք, հիշեցեք, թե ով եք դուք և ինչ հզորություն ունի, շնորհակալ եմ։ Thank you, Ngarara. I'd like to invite now the Central Executive Member of the Armenian Youth Federation. Microphone modik baye. Hasvik Burushian, Hrammeke. The homeland is depending on all of us for its salvation. With the anti-Armenian advancements that Pashinyan's treacherous regime openly promotes, the homeland that generations have bled and survived for is counting on all of us to stand up for its existence. The homeland, which is unquestionably vital to our nation's security on all fronts, is having its hand held by a governance that has adopted the same talking points as those who built a museum out of the helmets of our fallen heroes. On April 6th, Pashinyan is scheduled to share a room with Aliyev, while Aliyev remains directing his forces to occupy more Armenian land. Nikol Pashinyan has announced that he is ready to move forward with Aliyev's 5-point peace proposal, where peace is demonstrated through bombing civilian settlements, torturing illegally held Armenian prisoners of war, and the version that says peace, that peace is a world without Armenians. Our people learned what Pashinyan's interpretation of peace is after he granted the majority of Artsak's occupation on November 9th. It has been 511 days since that statement was signed,
and it has been 511 days since the invasion of our homeland has been ongoing. Let it be known to the Pashinyans, to the Aliyevs, and to the Erdogans that peace is unattainable without justice. Peace will never be the answer with a state whose foundation is rooted in violence. This is reaffirmed over and over again through the Turkish-Azerbaijani state's actions. A few days ago, Azerbaijan occupied the indigenous region of Paru Artsakh. At the same time, the agents of treason in Armenia's government are rapidly normalizing relations with Turkey, the state that Azerbaijan draws inspiration from for genocidal tactics. While Yerevan connects flights to Istanbul, Turkey remains by the shoulders of its brother state through its systematic denialism and arming the pan-Turkic takeover of our indigeneity. This Wednesday, the Armenian people will be waiting to hear about what else Pashinyan is willing to do to betray our nation. Each time that this noble traitor holds a meeting with this fascist, the Armenian people are shown that Pashinyan is ready to surrender all what our martyrs sacrificed for. Tavajan! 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 To Nikol Pashinyan and all those who speak and sound like our enemies, you are directly responsible for the young generation that was robbed from us. You are directly responsible for the dreadful winter that Artsakh has experienced due to the fascist gas blockage. You are the reason why our mothers are still waiting for their sons to return home. The resilience of our cause will live beyond you and your deceitful attempts. Those that have attempted to end us have met eye to eye with our people's revenge. Nikol Pashinyan, you are next. The crimes that you have committed against your people have consequences that Talat Pasha can relate to. Let the valiant stories of vengeance serve as a reminder to those of our own who dare weaken our struggle. Let the following be understood. No amount of collaboration with the enemy will be able to put out the fire of our resistance. The Armenian people will return to Paru. We will rebuild what they destroyed of Shushi. We will relentlessly show up till Artsakh is fully in the hands of its indigenous owners. We will raise hell for justice. We will accept nothing but a united and free and independent Armenia. Anything less is a disservice to our communities, and anything less is unacceptable to our people. Long live Artsakh!
Սպայ մարդը Գոչով անտես կուկա ազադամարդիկ Արմեն Շահբասյանը։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, Փաշինյանները եւ նրանց նմանները շատ են։ Մենք լավ ենք ճանաչում դրանց տեսակը։ Ու մեր ամբողջ ապրած տարիների կյանքը եւ մեր նախահայրերի կռիվը եղել է դրանց դեմ։ Ես խոստանում եմ ուղղակի բոլորիդ ներկայության Փաշինյանը թղթերը ստորագրելով հարց չի լուծելու։ Այդ մենակ պետք է ուրեմն բոլորից դիակի վրով ինքը անցնի, որ կարան այդքան անում։ Այո! Ես կոչ եմ անում աշխարհի հայությանը ասել հայի խոսքը, ոչ թե խոցել ու վերլուծել, այլ ասել մեր խոսքը։ Մենք 90 թվական ենք տեսել։ Փաշինյան չէր, Լևոն Տեր-Պետրոսյան էր, տարբերությունը ո՞րն էր։ Նույն բանն էին անում մեր հետ։ Ինչ արեցին։ Մենք էլի, այո, մենք էլի մահ գոչելով դավաճաններին հաղթեցինք եւ ազատագրեցինք մեր հայրենիքը։ Նորից կանենք անկախ ամենիչից մեր արի զավակների արունը թափելով, բայց կանենք։ Այսքան է։ Շնորհակալ եմ եւ համաձայն եմ։ It's a time unprecedented, at least in my memory, and probably, certainly in independent Armenia's history. If you follow the news, you know that the people of Artsakh, I think 100,000 plus Armenians are on the line. 100,000 of our people are currently facing uncertain fate. This is very serious. This is very real. There is discussions around a new capitulation agreement disguised as a peace treaty. It's a capitulation agreement, like Hasmik said, that the so-called Prime Minister has agreed to in concept already. And if he doesn't deliver, what is next? If he doesn't deliver to Azerbaijan's demands, what do we think is next? Genocide is next. They're preparing for genocide. And so, each and every one of us have a responsibility to do what we can, how we can, where we can, in any possible way to stop and prevent yet another genocide of our people. Find the way. Do not, and this message is for those who comfortably are watching from home especially, do not say nothing is going to change. Do not say որ միայն Հայաստանի մեջ գրնան անել ասկորձը։ Ամեն մեկը հայ է։ Ամեն հայի բարտականությունն է ասելու ոչ։ Ոչ, չենքնի։ Այսինքն ինչ, չնենք ասի, չի հավաքվինք, չի բորանք, չի կանչենք, ընդունինք, այլ ընդրակ չունինք, Արցախը կնաց, ետևես Սյունիքը գերթա, Սյունիքը կնաց, Հայաստանը ամեն գերթա, սիրելիներ, բարզ է, 1000 անգամ մսեր են մեզի, անոր համար է, չէ, այս բոլոր բայկարը, իսկ կանխելու համար, to prevent it, there is one immediate thing that needs to happen. The Tavajan needs to be out. The Tavajan needs to be removed from office immediately
And the person at the negotiating table must be replaced immediately. That will put a pause on the process. That is the purpose of the calls for resignation. It's not because we're angry with him or we don't like his policies. We're trying to save our people. That's what we're trying to do. And each and every one of you has homework. Every one of you is a soldier, and this is the army. You need to grow the army. We are in a state of emergency. Nothing else matters. This is the urgency that we need to look at this with. This is the urgency. Change your priorities, change them, and get to work to prevent the demise of our nation. That's where we're at. I'm sorry if I sound negative, but that's the reality. Yevuremen. Ask Panak Haftanak. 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 Թեբի վերջնական հաղթանակ բայկարելով մինչև վերջ։ Let's get it on! Բայկար մինչև վերջ! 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 Պաշտոնական բաժինը վերջացավ, այսինքն լուրջ գործի ժամանակն է։ Գիշեր բարի։